բայց ես մի բան գիտեմ, որ այս մարդիկ, այս մարդկանց մտածողությունը, պատկերացումը, ուղղակի խայտառակ բնույթ ունեն, խայտառակագույն։ Այս մարդկանց բարոյական նկար, այն տպավորությունն է, որ այս մարդիկ ոչ ծնող են ունեցել, ոչ հայր են ունեցել, ոչ մայր են ունեցել, ոչ բարեկամներ են ունեցել, ինչ որ ջղայնացած ատելության մեջ ապրող մարդիկ են եղել, այդ ատելությունը սենց եկել են իշխանության եւ այդ ատելությունը դրսևորվում է ամեն ինչի մեջ։ Հիմա իրանք այդ ատելությունը դրսևորվեց ղարաբաղցիների մեջ, Ղարաբաղի մեջ սկզբնական Ղարաբաղցիների նկատմամբ, արցախցիների նկատմամբ։ Հետո դրսևորվեց, չգիտեմ, գործարարների նկատմամբ, հիմա դրսևորվում է եկեղեցիների նկատմամբ, հետո դրսևորվում է, չգիտեմ, այսինքն այս մարդկանց մոտ ես ուղղակի ուզում եմ հասկանամ, լավ, այս ատելությունը միգուցե մենք էլ ենք, միգուցե էլ մեր երկիրն էլ է մեղավոր եղել, որ այս տիպի մարդկանց ինքը, որտեվ այդ մարդիկ, որ ապրել են Ինչ անեին այդ մարդիկ։ Չէ, սենց ասեմ, այս մարդկանց այս տեսակը, սորտը, որ եկել է, սա ինքը լուսնից չի իջել, հասկանում ես, մեր ժողովրդի մեջ եղել է, որ սա տենց դուրս։